Մնջախաղի արվեստը մշտապես զարգացող արվեստ է, անհրաժեշտ մեր աղմկոտ ու շատախոս կենցաղում։ Ժամանակակից մնջախաղաց պարող, բեմադրիչ, պրոդյուսեր և խորեոգրաֆ Վահրամ Զարյանի խոսքերն են։ Վահրամ Զարյանը մնջախաղի արքա Մարսել Մարսոյի վերջին աշակերտն է։ Նա փոխել է ժեստի լեզուն ու սովորեցրել, որ արվեստում կարևոր է ներդնել սեփականը։ Մի գերմանացի արվեստաբան գրել է, Վահրամ Զարյանը յուրահատուկ է, տարբերվում է բոլորից։ Նա ունի իր տեղը, դիրքը, տարածքի և ստեղծագործության մեջ, նա միշտ զարգացող ու առաջ գնացող տեսակ է։ Բայց Վահրամ Զարյանի փառքի ուղին հեշտ չի անցել։ Շիրակամուտ գյուղից մինչև Փարիզ ճանապարհը երկար էր ու դժվար։ Բեմական արվեստի նկատմամբ սերը եղել է դեռ մանկուց։ Նա Մարսել Մարսոյի և Լիոնիդ Ենգիբարյանի արվեստի սիրահար էր։ Վահրամը նախ սովորեց Թատերական ինստիտուտում, Գուժմանուկյանի դասարանում, ապա հրավիրվեց Մնջախաղի թատրոն, հետո Գերմանիա, որտեղ էլ ծանոթացավ լեգենդար Մարսել Մարսոյին։ Այդ օրվանից փոխվեց կյանքը։ Փարիզում նա դարձավ վարպետի վերջին աշակերտը։ Արագ սովորեց ֆրանսերենն ու հետազոտական աշխատանքներ գրեց Մարսել Մարսոյի և Փարաջանովի մասին։ Վահրամ Զարյանը Փարիզում իր թատերախումբն ունի, որը հիմնված է Մնջախաղի և ժամանակակից շարժման թատրոնի վրա։ Իր թատերախմբով Վահրամը շատ է շրջագայել եվրոպական տարբեր երկրներով, հույս ունի, որ շուտով կգա նաև Հայաստան։ Գործընկերներից յուրաքանչյուրը մի երկրի ներկայացուցիչ է։ Իրեն ասում են, մեզ համար Հայաստանը դու ես։ 20 տարի է Վահրամ Զարյանը ապրում է Փարիզում, բայց ամեն տարի պարտադիր այցելում է Հայաստան, հարազատ գյուղ։ Վահրամ Զարյանը Երևանում հիմնել է Երևան Պերք միջազգային փառատոնը, որի նպատակն է զարգացնել համագործակցությունը եվրոպական երկրների հետ։ Դրա շնորհիվ նոր հնարավորություններ կստեղծվեն հայ երիտասարդ արվեստագետների համար։ Նրանք կհրավիրվեն Եվրոպա, իսկ եվրոպացիները կգան Հայաստան։ Վահրամ Զարյանն ասում է, արվեստը բացահայտում է այն, ինչը վախի ու ցավի պատճառով գաղտնիք է մնում։ Եվրոպացի մի լրագրող նրա մասին գրել է. Իր ստեղծագործությունները խիստ անձնական են, նույնիսկ չենք ուզում քննադատել, կարծես իր տուն հրավիրած լինի և չես ուզում քննադատել նրան։ Մենք դառնում ենք հանդիսատես ու հաճույք ստանում։ Նա բացում է իր ազնիվ տարածքը և մեզ դժվար է որևէ բան ասել, նա միշտ խիստ զարմացնող է։ Իսկ արվեստաբան Քրիստոֆ Շերվոն գրել է, որ Վահրամ Զարյանի ներկայացումը հրաշալի է, կառուցված է չափազանց խորը ու փիլիսոփայական պատկերներով։ Երբ բառերն ու խոսքերը անուժ են, այդ դեպքում Վահրամ Զարյանի մարմինը դառնում է այբուբեն, որը մեզ մոտեցնում է բարձրագույն պոեզիային։ Վահրամ Զարյանին Եվրոպայում համարում են ժամանակակից թատրոնի ապագան։